Բանկերում ֆինանսական կազմակերպություններում պահվող գաղտնի տեղեկությունը կարող է հասանելի լինել հարկային մարմիններին։ Նոր օրինագծի միջոցով ՊԵԿ-ը նախատեսում է պայքարել հարկերից խուսափողների դեմ։ Հայաստանը 7 տարի առաջ անդամակցել է գլոբալ ֆորումին, որի անդամ երկրները պարտավոր են հարկերին վերաբերող տեղեկություններ փոխանակել։ Պետությունները պայմանավորվել են ըստ էության ներդնել ստանդարտներ եւ այս տեղեկացման փոխանակումն իրականացնել որոշակի ստանդարտների հիման վրա։ Գաղտնի տեղեկությունը կարող է տրվել դատարանի որոշմամբ։ Նախագծի հեղինակ ները նշում են, որ դատանի որոշմամբ բանկային գաղտնիք ստանալ նորենքի խախտում չէ, եւ այն պետք է հասանելի լինի ողջամիտ ժամկետում։ Հանձնաժողովի անդամներն առաջարկում են պարզաբանել, թե որն է ողջամիտ ժամկետը։ Նշեմ, որ ողջամիտ հարկային մարմինը իրականում այլ մարմինների հետ հարաբերությունների փոխանակման եւ որոշակի ժամկետով տեղեկացության ստացման եւ պատասխանման մասով կարգավորումները ընդհանուր իրական ակտով են իրականացված եւ հստակ են, դրա համար այստեղ իրականում չենք ուզեմ առանձնացնել, գրել ենք ողջամիտ ժամկետ։ Նախագծի հաջորդ դրույթով բանկին արգելվում է իր հաճախորդներին տեղեկացնել, որ դատանի որոշմամբ իրենց բանկային գաղտնիքը տրամադրել են հարկայինին։ Սուբյեկտում վերաբերյալ տեղեկատվությունը ստանում են, բնականաբար դրա մասին տեղեկացված չի լինում։ Կարելի ասել, իրավասու մարմին դատարան փոխհարաբերությունն է այդ երրորդ կողմին, ում վերաբերյալ է եւ տեղեկությունը ստանում են, իրեն այդ տեղեկատվության հասանելիության ինչ գործիքա կազմեք պատկերացնում։ Այսինքն, ենթադրենք դիմի պետական եկամուտների կոմիտեին կամ հենց դիմի ապահովագրական մարմիններին կամ բանկին, վերջիններս էլ ինչ-որ գաղտնիության ռեժիմով տրամադրեն, թե ինչպես դա պետք է լինի։ Մենք իրականում նախատեսում ենք նախ, որ դատարանները տեղեկացնեն տրամադրման դեպքում, կծանուցեն այդ կողմին, որ տրամադրել են, բացարձակ այն դեպքերը, երբ որ հարկային մարմինը կհիմնավորի, որ խնդրի, որ չծանուցեն, քանի որ դա պայմանավորված կլինի երրորդ պետության պահանջով ու երրորդ պետության հիմնավորումներով։ ՊԵԿ-ի նախագահի տեղակալը հայտնեց, որ հարկային մարմինը դատարանները կարող են ծանուցել մարդուն իր բանկային տվյալների ինֆորմացիան վերցնելու մասին, բայց 3 տարի հետո։ Բայց մենք այդ տեղեկացությունը, որ ստանանք երրորդ երկրին փոխանցելու դեպքում, մենք հարկային մարմինը նախատեսվում է, որ երաշխավորություն կստանա երրորդ երկրից, որ իր գործընթացների ավարտից հետո տվյալ սուբյեկտին ծանուցելու է այս գործընթացի մասին, եւ նաեւ պարտավորություն է ստացնում հարկային մարմինը անկախ այս երաշխիքի ստացումից, նաեւ որոշակի ժամանակ անց, 3 տարի անց, ինքը ծանուցի տվյալ սուբյեկտին, որ նման գործընթաց է իր հետ կատարված եղել։ ՊԵԿ նախագահի տեղակալը հայտնեց, որ առաջինից երկրորդ ընթերցում կքննարկեն նաև 3 տարին նվազեցնելու հարցը։ Պետաիրավական հարցերի հանձնաժողովը նախագծին կողմ քվեարկեց։ Առաջինից երկրորդ ընթերցում նախագիծը կլրամշակվի։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։